Օկուպացված Արցախում վերջերս շահագործման հանձնված նորակառույց թաղամասերն արդեն իսկ վթարային վիճակում են։ Համացանցում տարածված տեսանյութերն արձանագրում են շենքերի հիմքերի և հարակից տարածքների համատարած փլուզումներն ու խորը նստվածքները։ Տեղացի բնակիչները կատարվածը պայմանավորում են պետական միջոցների լայնածավալ թալանով և պատասխանատու պաշտոնյաների թողտվությամբ։ Կառուցապատող ընկերությունները յուրացնելով հատկացված միլիոնները կիրառել են անորակ նյութեր և խուսափել հողաշերտի պատշաճ ամրացումից։ Ըստ բնակիչների ցուցադրական նպատակներով կառուցված այս շինությունները չեն դիմանալու առաջիկա տեղումներին և վտանգելու են մարդկանց կյանքը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատանը անցկացված միջոցառումից հետո մի շարք հյուրեր հայտնվել են հիվանդանոցում։ Մամուլում շրջանառվող տեղեկությունը հաստատել են դեսպանատնից։ Ֆրանսիայի դեսպանությունը հույս է հայտնում, որ նշված ախտանիշների պատճառները կբացահայտվեն և այդ նպատակով դիմել է առողջապահության նախարարություն, նշված է դեսպանության տարածած հայտարարությունում։ Հուլիսի 14-ին դեսպանատանը նշվում էր Ֆրանսիայի ազգային տոնը, որին հրավիրված էին բազմաթիվ հյուրեր, այդ թվում քաղաքական և հանրային գործիչներ, դեսպաններ։ Միջոցառումից ժամեր անց հյուրերից շատերը բուժօգնության են դիմել աղիքային վարակի ախտանշաններով։ Միջոցառումն ու հյուրասիրությունը կազմակերպվել էին բացօթյա, շոգ եղանակային պայմաններում։ Ըստ մամուլում շրջանառվող տեղեկությունների, հյուրասիրությունն ապահովել է Մարիոթ հյուրանոցը։ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին պատկանող Մուլտի Գրուպ կոնցեռնի մի շարք ընկերությունների կապարը կնքելուց առաջ ՊԵԿ-ը ստուգումներ է իրականացրել նաև Առինջ Մոլում, գրել է Հրապարակ օրաթերթը։ Լրատվամիջոցին մոլի աշխատակիցները հայտնել են, որ ավելի քան 2 տասնյակ վաճառողներ են տուգանվել, յուրաքանչյուրը 600 հազար դրամով։ Առինջ Մոլի տնօրեն Ալիկ Նազարյանը հաստատել է տեղեկությունը, նշելով, որ ՊԵԿ-ը ստուգումների ընթացքում առգրավել է փաստաթղթեր և համակարգիչներ։ ԶԼՄ-ն նաև գրել է, որ տվյալներ ունի, թե Առինջ Մոլը նույնպես պատրաստվում են խլել Ծառուկյանից։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Չայնիի ոլորաններում։ 39-ամյա վարորդը տեղում մահացել է։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, գիշերը ժամը 2:10-ի սահմաններում Կոտայքի մարզի բնակիչ 39-ամյա Ազատ Թ-ն իր վարած Volkswagen Touareg մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել քարերին ու հողաթմբերին, ապա մոտ 250 մետր գլորվելով հայտնվել ձորում։ Փրկարարները վարորդի մարմինը հայտնաբերել են մեքենայից դուրս։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով նախաձեռնվել է քրեական վարույթ վթարի հանգամանքները պարզելու համար։ Վեոլա ջուր, հո չէիք մտածում ձեր մասին մոռացել եմ։ Վեոլիա ջրի դեմ խմբային հայցեր են սպասվում, ջրի որակը չի համապատասխանում սահմանված չափանիշներին, հայտնել է արդարադատության նախկին նախարար Արփինե Հովհաննիսյանը։ Նրա խոսքով, պարբերաբար տարբեր բնակավայրերից ջրի նմուշառումներ են արվել և փորձաքննություններ անցկացվել։ Վեոլիա ջուրը ասում է, գիտեք ինչ կա, մենք կորուստները տիեզերական ջանքեր ենք գործադրել, կրճատել ենք, բայց աղբյուրներում ջրառի ժամանակ խնդիր ունենք, որտեղ աղբյուրներում ջուրը պակասել է։ Հիմա աղբյուրներում ջրառի ժամանակ կան չափիչներ տեղադրված, հարց են բարձրացնում, տեսչական մարմին և այլ վերաբերելի մարմիններ ստուգել եք, գուցե Վեոլիա ջուրը այլ բան է ասում, գուցե ջուրը չի քչացել, գուցե չափիչները պատշաճ չեն աշխատում ու ֆիքս են իրականում ինչ ջուր է ստացվում Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Եվ մի բան էլ, ջրամատակարարման գրաֆիկը, որը իբր նախընտրական շրջանում խոստացան լավարկել, ձևական մի քանի կոսմետիկ փոփոխություններով իբր լավարկեցին, բայց շարունակական կերպով Հայաստանի քաղաքացին ավելի քիչ ջուր է ստանում, հատկապես ամառային ժամանակահատվածում։ Հիմա մի հարց էլ բարձրացնեմ, օդում կախեմ, ստուգեք, հա, եթե Վեոլիա ջրի վրա թանկ է նստում մեխանիկական ջրամատակարարումը, այսինքն արտեզյան ջուր են տալիս, բայց ուղղակի թանկ է նստում, բայց ջուրը կա։ Բա ինչի՞ եք ջրամատակարարման գրաֆիկը կրճատում։ Ի՞նչն է պատճառը։ Թույլտվությունը ունեք, լիցենզիան կա, ամեն ինչը կա։ Ինչի՞ եք մարդկանց ջրի քանակը կրճատել։ Պատճառն ի՞նչ է, կարող եք բացատրել։ Նախօրեին Բյուրեղավան համայնքում աղիքային վարակի ախտանիշներով 30 անձ էր հոսպիտալացվել։ Համայնքի բնակիչները պնդում են, որ պատճառը Վեոլիա ջրի մատակարարած անորակ ջուրն է։ Արարատի գագաթին 5137 մետր հեռավոր բարձրության վրա։ Պատմության մեջ առաջին անգամ Արարատի գագաթին հնչել է հայկական դհոլը։ Տեսանյութը Facebook-ի իր էջում հրապարակել է հենց դհոլ նվագող երիտասարդը Սուրեն Կարիբյանը։ Ուկրաինան 100 հարվածել է Wildberries ընկերության լոգիստիկ խոշոր կենտրոններին։ Զելենսկու խոսքով այդ օբյեկտները ագրեսորը օգտագործում էր պատժամիջոցների ներքո գտնվող ԱԹՍ-ների բաղադրիչների և նավիգացիոն սարքավորումների մատակարարումն ապահովելու համար։ Հեռահար ԱԹՍ-ների հարձակումների հետևանքով Տամբովի մարզում 7 մարդ է զոհվել, առնվազն 24-ից 25-ը վիրավորվել։ Մոսկվայի մարզում հրդեհվել է ընկերության ևս մեկ պահեստ, տուժել է 24 մարդ, իսկ Նոգինսկում թիրախավորվել է նավթաբազա, որտեղ վիրավորվել է երկու քաղաքացի։ Զելենսկին նշել է, որ ուկրաինական ստորաբաժանումները հարվածել են նաև նավթավերամշակման այլ օբյեկտի՝ Ազովի ու Սև ծովերի ակվատորիաներում և Ղրիմում գտնվող թիրախներին։ Իրանի գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին անվտանգության նկատառումներից ելնելով մոտ ապագայում հանրությանը չի ներկայանա, քանի դեռ շարունակվում է ռազմական հակամարտությունը Միացյալ Նահանգների և Իսրայելի հետ։ ՏԱՍՍ գործակալության իրանական աղբյուրի փոխանցմամբ երկրի կառավարությունը սպասում է իրավիճակի նորմալացմանը, որից հետո միայն նոր առաջնորդը հրապարակային կհայտնվի։ Նշվել է նաև, որ նրա առաջին միջազգային շփումը կարող է լինել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ But we're gathered tonight in New York City as we Իսպանիա-Արգենտինա սպասվող մեծ եզրափակչից առաջ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը և FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն անդրադարձել են ֆուտբոլի աշխարհի առաջնության հաջողություններին։ Fierce competition, unforgettable moments, yet unforgettable moments like Դոնալդ Թրամփը շեշտել է, որ սա պատմության ամենամեծ առաջնությունն է, որին մասնակցում է ևս 16 լրացուցիչ թիմ։ ԱՄՆ նախագահը կատակել է, թե հաջորդ անգամ մրցաշարը պետք է անցկացվի միայն ԱՄՆ-ում, առանց Մեքսիկայի ու Կանադայի, կամ Չինաստանի հետ համատեղ։ Նա իր հիացմունքն է արտահայտել Լիոնել Մեսսիի հանճարեղ խաղի վերաբերյալ, հիշատակել Կրիշտիանու Ռոնալդոյին և նշել, որ իր կրտսեր որդին՝ Բարոնը, նույնպես սիրում է ֆուտբոլ և լավ հմտություններ ունի։ They won the game and We are all here united tonight. FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն հայտարարել է, որ այս առաջնությունը գերազանցել է բոլոր սպասումները, մարզադաշտերում հավաքելով 7 միլիոն հանդիսատես և հեռուստաէկրանների մոտ միավորելով միլիարդավոր մարդկանց։ Ինֆանտինոն հատուկ շնորհակալություն է հայտնել Թրամփին և Սպիտակ տան վարչակազմին անվտանգ ու տոնական միջավայր ստեղծելու համար։ We will take with us and cherish forever. Thank you, Mr. President. Կանադայում մոլեգնող անտառային հրդեհների հզոր ծխի պատճառով Նյու Յորքում օդի որակը կտրուկ վատթարացել է։ Քաղաքի խորհրդանիշ հանդիսացող Ազատության արձանը գրեթե անտեսանելի է դարձել։ The cover up of this ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը արդեն իսկ սպառնացել է Կանադային բարձրացնել ներկրման մաքսատուրքերը Միացյալ Նահանգների օդային տարածքը աղտոտած հրդեհների պատճառով։ Այս ֆոնին լուրեր էին տարածվել, որ հնարավոր է հետաձգվի ֆուտբոլի աշխարհի առաջնության վճռորոշ հանդիպումը, սակայն ըստ Bloomberg գործակալության FIFA-ն չի նախատեսում հետաձգել կամ Նյու Յորքից տեղափոխել եզրափակիչ խաղը։ Und ich habe das Angebot des französischen Staatspräsidenten Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարները հայտարարել են ռազմական ոլորտում նոր համագործակցության մասին։ Մերցը հայտնել է, որ Գերմանիան պատմության մեջ առաջին անգամ ընդունել է Ֆրանսիայի առաջարկը՝ համատեղ դիտարկելու միջուկային զսպման հարցերը և մասնակցելու աշնանը կայանալիք ֆրանսիական միջուկային վարժանքներին։ Territorium zu erstrecken. Das ist von Deutschland aus nie Կանցլերը շեշտել է, որ թեև անցյալում Շարլ դե Գոլի նմանատիպ առաջարկը մերժվել էր, այսօր աշխարհը նոր պատասխաններ է պահանջում։ Այս քայլը կլրացնի ՆԱՏՕ-ի շրջանակներում գոյություն ունեցող միջուկային համաձայնությունները, ասել է նա։ On n'est pas du tout anti-chinois, en clair. Հանդիպման ընթացքում Էմանուել Մակրոնն անդրադարձել է նաև Չինաստանի հետ հարաբերություններին, նշելով, որ ինքը հակաչինական չէ, սակայն իրավիճակին նայում է ռեալիստորեն։ Նա հայտարարել է, որ Եվրոպան օրական 1 միլիարդ եվրոյի առևտրային դեֆիցիտ ունի Չինաստանի հետ, քանի որ Պեկինն իր ձեռնարկություններին միջինում 8 անգամ ավելի շատ է սուբսիդավորում և պարզապես չի հարգում խաղի կանոնները։ Et ça, on est d'accord. Եվրոպան շարունակում է պայքարել հրդեհների դեմ։ Իսպանիայի հյուսիս-արևելքում հրշեջները 30 ջրցան ինքնաթիռների օգնությամբ փորձում են տեղայնացնել Սան Ֆրանցիսկոյի մակերեսին հավասար տարածք ընդգրկող հրդեհը, որը հարկադրել է ավելի քան 1000 մարդու լքել իրենց տները։ Եվրոպացի օդերևութաբանները նախազգուշացրել են, որ հաջորդ շաբաթ երկրի որոշ շրջաններում ջերմաստիճանը կարող է հասնել 42-ից 44 աստիճանի։ Միաժամանակ Ֆրանսիայում և Գերմանիայում մոլեգնած փոթորիկների հետևանքով կա 3 զոհ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մտահոգություն է հայտնել, նշելով, որ այս ամառվա ընթացքում Եվրոպայում արդեն գրանցվել է շուրջ 10 հազար մահվան դեպք և կոչ արել կառավարություններին շոգը դիտարկել որպես առողջապահական արտակարգ իրավիճակ, այլ ոչ թե պարզապես եղանակային երևույթ։ Հարավային Նորվեգիայի Դրամեն քաղաքի մոտակայքում բռնկված խոշոր հրդեհի հետևանքով ոչնչացվել է ավելի քան 100 տուն։ Կրակի տարածմանը նպաստել են ուժեղ քամիները։ Փրկարարներն արագորեն տարհանել են բնակչությանը, զոհեր կամ անհետ կորածներ դեռևս չկան։ Պերուում շամանները ծիսակատարությամբ կանխատեսել են, որ Արգենտինայի հավաքականը կհաղթի Իսպանիային 2026 թվականի FIFA-ի աշխարհի առաջնության եզրափակչում։ Արգենտինացի ֆուտբոլիստներին դրական էներգիա և ուժ փոխանցելու համար նրանք օգտագործել են կոկայի տերևներ, սև ծովախոզուկ և խաղացողի տեսքով տիկնիկ։ Շամանների պնդմամբ իրենց է հայտնվել լեգենդար Դիեգո Մարադոննայի հոգին և խնդրել աջակցել թիմին։ Իսրայելական անօդաչու թռչող սարքը հարվածել է Գազայի հատվածում փախստականների ճամբարում ընթացող հուղարկավորության թափորին։ Տեղի ունեցած այլ հարձակումների հետևանքով զոհվել է առնվազն 14 պաղեստինցի։ Թեև Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է ահաբեկչական խմբի չեզոքացման մասին, սակայն փաստացի տվյալները վկայում են բացառապես խաղաղ բնակիչների թիրախավորման մասին։ Նման գործողությունները տեղի են ունենում այսպես կոչված հրադադարի ֆոնին, որն Իսրայելը պարբերաբար խախտում է վերջին ամիսներին, էլ ավելի սաստկացնելով ռմբակոծությունների հաճախականությունը։ Վիճակագրական տվյալների համաձայն, այս ռազմական միջամտությունների պատճառով Գազայում օրական միջինը մեկ երեխա է սպանվում։